Բարև ձեզ, այսօրվա ասուլիսը, որ նախաձեռնել է լիարժեք հասարակական կազմակերպությունը և անցկացվում է մեդիա կենտրոնի աջակցությամբ, վերաբերում է Հայաստանի Հանրապետության բժշկական սոցիալական փորձարարության գործակալության մատուցած ծառայությունների որակին և հաշվանդամության ճանաչման գործընթացին։ Լիարժեք կյանք հասարակական կազմակերպությունը Լոռու, Շիրակի, Արագածոտնի, Գեղարքունիքի մարզերում այս տարվա առաջին կիսամյակում բժշկական սոցիալական փորձաքննական հանձնաժողովների կողմից անցկացվող փորձաքննությունների մոնիտորինգի արդյունքների հիման վրա զեկույց է պատրաստել, և այդ զեկույցի մանրամասները կներկայացնեն հիմա լիարժեք կյանք հասարակական կազմակերպության ներկայացուցիչները, ինչպես նաև կներկայացնեն, թե ինչ հիմնախնդիրներ կան։ Խնդրեմ պարոն Մաղաքյան, Սուրեն Մաղաքյանը լիարժեք կյանք հասարակական կազմակերպության ղեկավարն է, առաջինը խոսքը փոխանցում եմ ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ ներկա եք, սա խոսում են մասին, որ ես թեման արդիական է, ես շնորհակալություն եմ հայտնում նաև Տիգին Սիմոնյանից, Անուշ Սիմոնյանից, ով ներկայացնում է բժշկական սոցիալական փորձաքննության գործակալությունը, պետի տեղակալ և հիման բաստոնակատար, մենք առաջի կիսամյակում այս տարվա իրականացրեցինք մոնիտորինգ, երկու գործիք ենք կիրառել, մեթոդաբանության մասին կխոսենք, մեկը դա տեղում ներկա գտնվել և մոնիտորինգի դիտարկել բուն հաշմանդամության ճանաչման գործընթացը, մյուսը ելքային հարցումների միջոցով, այսինքն երբ որ հաշմանդամություն ունեցող քաղաքացին կամ այն անձը, որ դիմել է փորձաքննություն անցնելու հաշմանդամությունը ճանաչելու, ելքի ժամանակ հարցեր է տրվում և հարցատերտիկ զրույցի միջոցով կամավոր մոտեցել ենք յուրաքանչյուր երրորդ անձին, այն դեպքում երբ որ անձը հրաժարվել է, առաջարկվել է հաջորդ անձին։ Հիմա այն, որ ոլորտում խնդիրներ կան, դեռ կարծում եմ խորհրդային միությունից ոլորտում հաշմանդամություն ճանաչման, որտեղ կա թույլատրություն տալու պետական աջակցություն ստանալու գումարներ, լրացուցարարություն, դեռ կա նաև պետական քաղաքականության կարգավորման խնդիր, որպեսզի մարդկային գործոնը ավելի պակաս դեր կարողանա խաղալ, ավելի շատ խաղան սահմանված կանոնները։ Մենք այս գործիքից օգտվել ենք համաձայն կառավարության ձեռնած հնարավորության, որը եղել է 2002 թվականին կառավարության որոշում այն բանի մասին, որ հասարակական կազմակերպությունները կարող է որպես դիտորդ ներկա գտնվել հանձնաժողովի նիստերին այն պարագայում, երբ որ փորձաքննվող անձը դեմ չէ այդ հանգամանքին, և դրանից հետո ծոցաբնախարարի հրամանն է եղել 13 թվին արդեն մարտի 4-ին այն մասին հաստատվել է ցանկ և կարգ, ինչպես հասարակական կազմակերպությունները կարող են այդ գործընթացին մասնակցություն ունենալ և վերահսկողություն։ Ինչպես գիտենք, հասարակական կազմակերպությունների մեկ գործառույթ է հենց հանրային քաղաքականության վերահսկողությունն է և խնդիրների վերհանումն է։ Եվ շատերս երևի հիշում ենք, նախ տարիներ շարունակ մեր կողմից բազմաթիվ հասարակական կազմակերպությունների կողմից վեր են հանվել խնդիրները, և նախին վարչապետի կողմից 2012 թվականին ևս այս խնդիրը վերհանվեց, վերահսկողական ծառայությունը ուսումնասիրություններ անցկացվել, և շատ ահագնացող փաստեր ներկայացվեցին, և որից հետո այս մեխանիզմը ներդրվեց։
ասեմ, որ իհարկե վիճակը այսօրվա դրությամբ լավը լինելու ցանկություն առաջացնում, որտեղ մարդկային ճակատագրերի հետ գործ ունենք, որտեղ այն մարդկանց հետ գործ ունենք, ովքեր կամ նոր են ստացել աշխատամուտքը ինչ-ինչ պատճառներով եւ կյանքի դժվարին իրավիճակի մեն գտնվում եւ պետք է որ վերականգնողական փուլ անցնեն եւ վերադառնան կյանքին որպես լիիրավ քաղաքացի եւ մասնակցություն ունենան։ Մեր հետազոտությունը, եթե հետադարձ հայացք նետենք այլ հետազոտությունների մեր կողմից եւ այլ կառույցների կողմից կատարված, անշուշտ դրական զարգացումը ակնհայտ է։ Եթե նախկինում օրինակի համար կոռուպցիոն երևույթները 47-50%-ին մոտ թվեր էր, այսինքն քաղաքացիները հարցումների ժամանակ նմանատիպ թվեր էին ասում, ապա այսօր 20-ն է։ Սա խոսում է, որ մեր գործընկերները, սա խոսում է, որ բոլորս լավ աշխատել ենք, սա խոսում է այն մասին, որ բավականին նվազել է։ Եվ բայց սակայն ոլորտում բազմաթիվ խնդիրներ կան, խնդիրներից մեկը հենց գործող կանոններն են եւ գործող չափորոշիչները, որոնք ի դեպ հիմա վերանայման փուլում են եւ Դիկին Սիմոնյանը կարծում է այդ դրանք անդրադառնա եւ դրանից հետո կբացառվի, հույսուն եմ, որ կբացառվի այն իրավիճակը, երբ որ նույն վիճակի համար, հա, նույն չակե ախտորոշման համար տարբեր դեպքերում կարող են տարբեր հաշմանդամություն խումբ ստանան։ Այստեղ մի խնդիր էլ ունենք, որ շատ հաճախ, եթե ոչ առավելապես, մարդիկ դիմում են հաշմանդամություն խումբ ստանալու զուտ լրացուցիչ դրամական մուտքեր ունենալու համար։ Այնինչ տեսությունը եւ աշխարհը վաղուց այլ ռեյսերի վրա է, ներողություն լուսերեն բարի համար, այսինքն մարդիկ պետք է դիմեն, սրա մասին օրվա ընթացքում դեռ կխոսենք, կոնկրետ նպատակային ծրագրերի եւ հավասար մյուսների հետ հավասար հնարավորություններ ունենալու ապահովելու համար, հա, օրինակ կան երկրներ, երբ որ անձը մոտենում է կոնկրետ ծառայություն եւ հայտարարում, գիտեք, ես հաշմանդամություն ունեմ, տվյալ երկրի սոցիալական ծառայությունը ասում է, օքեյ, եղբայր, ձեզ ինչ լրացուցիչ ծառայություն է պետ, որպեսզի մյուսներին համապատասխան մեր հանրային կյանքին մասնակցություն ունենանք։ Սա այլ թեմա է, մի ուրիշ առիթով կամ հարցազրույցներ, եթե ցանկացող կլինի, կանդրադառնանք։ Ես գուզենայի մի բան նշել, որ նաև մեկ ուրիշ հանգամանք է զարգացում ապրել, եթե նախկինում, եթե հենց մեր իսկ կողմից կատարված հետազոտությունը 11-12 թվականներին փաստել էր, որ մարդիկ 35%-ը նշել էին, որ տվյալ կառույցում վերաբերմունքը դժգամ է եւ ոչ հարգալից։ Հիմա ընդամենը 4%-ն է նշել, սա խոսում է այն մասին, որ ոլորտը լուրջ զարգացում է ապրել, էլի եմ նշում, մեր գործընկերների ջանքերի շնորհի, մեր բոլորի ջանքերի շնորհի։ Մյուս հարցը, որ կուզեի անդրադառնամ, որ դեռևս ցավոտ է մնում, դա շենք շինությունների վիճակն է, բժշկական սոցիալական փորձակնության սենյակները, փորձակնություն իրականացնող վայրերը, մի մասը անհատույց, ինչպես մենք տեղեկացրել ենք, մի մասը անհատույց օգտագործման տրված տարածքներն են, մի մասը վարձակալված են, այսինքն ինքը շատ տարբեր սեփականության ձևեր ունի, բայց եւ այնպես շենքային պայմանները եւս ամենալավերի չեն։ Շուրջ կեսը հարմարեցված չէ սակավաշիր շարժ անձանց համար,
սա եւս մեզ մտորելու տեղիք է տալիս, եւ նաեւ ես առանձնացրել եմ Լուսինեն ավելի շատ զեկույցի վրա կսևեռվի, բայց ես մի բան էլ էի ուզում նշել, որ վտանգավոր այսօրվա դրությամբ վտանգավոր երևույթ է մեր իրականությունում։ Օրինակի համար, բոլորս գիտենք, որ մենք գնում ենք մեկ պատուհանի սկզբունքին, ինտեգրված սոցիալական ծառայությունների մատուցմանը, և ստեղծվում են ինտեգրված ծառայությունների կենտրոններ, ինչը նշանակում է, որ մարդու հետ կապված բոլոր ծառայությունները իրականացվում են մեկ պատուհանից, մեկ վայրից, և ստեղծվում են կենտրոններ, աղավասիկ ստանում են կճամբարակի ինտեգրված ծառայությունների կենտրոնից հրավեր մասնակցելու գործընթացին, որի համար ուրախ ենք, հուշագիրը կնքում ենք, սակայն ստանում ենք այն ժամանակ, երբ որ շենքը արդեն վերանորոգված է, և վերանորոգված է անպիտան ձևով, որտեղ սայլակ օգտագործող մարդը ընդեղ կներեք սանհագույցի չի կարող օգտվել, չնայած շատ լավ եվրո կահավորված, շատ գեղեցիկ է ինտերիերը, բայց կներեք ինքա անպիտան է, այսինքն մարդը, որ գա ծառայություն ստանա և հանկարծ զուգարանի կարիք ունենա, անհարմար վիճակի մեջ կարող են գնել, և այս են դեպքում, երբ որ ծախսվել են պետական մեր բոլորի հարկերից գումարները, սա անպարագայում, երբ որ մեր երկիրը վարվերացվել է կոնվենցիա, երբ որ մեր երկիրը նոր ունի կոնկրետ չափորոշիչներ քաղաքաշինության ասպարեզում, և ես նաև մի խնդիր ասեմ ես պահին, մենք տարիներ շարունակ, շուրջ 2 տարի առաջ Ապարանի մշակույթի տան մոտ կառուցեցին թեքահարթակ, սա ես վերաբերմունքի մասին եմ ասում, թեքահարթակ, որը ծառայելու էր սակավաշարժ մարդկանց, ավելի կոնկրետ անվասալյակով տեղաշարժող մարդկանց ելու մուտը, և ինչ ստացվեց, 2 տարի հետո քանդում են, պատճառաբանելով խանգարում են շենքի սպասարկման, այսինքն նախ և առաջ մեր պետությունում պետք է փոխել վերաբերմունքը, քաղաքականությունը փոխվում է, բայց կարծես թե վերաբերմունքը ոչ ամեն տեղ է փոխվում։ Շնորհակալություն, երևի հիմա խնդրենք Լուսինեին Սարգսյան կազմակերպության ներկայացուցիչը ներկայացնի, թե կոնկրետ մոնիտորինգի արդյունքների վերաբերյալ իրենց դիտարկումներն ու զեկույցից որոշ մանրամասներ, ապա հետո կխնդրենք նաև Անուր Սիմոնյանը ներկայացնի իր դիտարկումները, հետո արդեն ձեզ հարց տալու հնարավորություն կտանք։ Շնորհակալություն, ես կփորձեմ լինել շատ համառոտ, ելնելով նաև ժամանակի տեսանկյունից։ Ուրեմն, ինչպես նշվեց, մշտադիտարկումը իրականացվել 4 մարզերի ԲՍՓ-ներում, իրականացվել է մշտադիտարկումը ներկա գտնվելով հենց բուն փորձակնության գործընթացին։ Ողջ մոնիտորինգի ընթացքում կատարվել է 27 այց 19 տարածքներում, ընդ որում այդ այցերից 20-ի դեպքում նիստ կայացել է, և չկայացած 3 նիստի դեպքում հանձնաժողովի ներկայացուցիչները նիստի չկայանալու փաստի մասին փորձակնություն անցնողներին տեղեկացրել են հեռախոսազանգերի միջոցով, իսկ նիստերի չկայանալու կամ նիստը հետաձգելու վերաբերյալ ոչ մի գրավոր ծանուցում փակցված չի եղել ոչ մի հանձնաժողովում։ Մշտադիտարկված բոլոր հանձնաժողովների անդամները հիմնականում համալրված են եղել մասնագետներով, թերապևտ, վիրաբույժ, նյարդաբան, 2 հանձնաժողով նաև ունեցել է մանկաբույժ։ Շենքային պայմանները, ինչպես նշեց պարոն Մաղաքյանը, ենթադրում են լինել ավելի ցանկալի և ավելի բավարար հենց փորձակնություն անցկացնելու համար, մշտադիտարկված տարածքների կեսը իր չափանիշներով չի համապատասխանում, այն առումով, որ հաշմանդամություն ունեցող մարդկանց համար դժվարամատչելի է, և անգամ եղել են շենքեր, տարածքներ, որոնք նկուղային հարկերում են գործել, ինչը ոչ միայն ընդհանրապես փորձակնության համար կարծում եմ պիտանի տարածք չէ,
եթե դիտարկենք ոչ հաշմանդամություն ունեցողներին եւ հաշմանդամություն ունեցողներին, այսինքն նկուղային հաշվում փորձակնություն անցկացնելը ինձ թվում է մի քիչ մեր ժամանակաշրջանում այնքան էլ հաճելի չէ։ Կոնկրետ խոսքը վերաբերվում է Սպիտակում, որի փորձակնասենյակը գտնվել է նկուղային հաշվում եւ մաչելի չի եղել հաշմանդամություն ունեցող մարդկանց, իսկ Թալինում այն գտնվել է քաղաքապետարանի երկրորդ հաշվում դարձյալ սակավաշարժ մարդկանց համար ոչ մաչելի տարածքում։ Նույնը կարելի ասել նաեւ Մարտունիի մասին, որի բժշկափորձասենյակը գտնվել է երրորդ հաշվում։ Մշտադիտարկված 3 սենյակներից 3-ի սպասասրահում չեն եղել աթոռ նստարաններ, 14 տարածքներում եղել են սեղաններ, որտեղ կարելի է որոշակի գործողություններ կատարել, ասենք այդ լրացնել։ Մշտադիտարկված սպասասրահներից եւ ոչ մեկում չի եղել ջրի սարք։ Զուգարանի եւ ընդհանրապես անհանգույցի առկայություն, սանհիգենիկ վիճակ, մաչելիություն, ինչպես արդեն նշվեց, կան լավ վերանորոգված տարածքներ, որոնց սանհանգույցը ցավոք սրտի չի համապատասխանում չափանիշներին այն առումով, որ չափազանց փոքր է տարածքը սայլակով տեղաշարժվելու համար, այսինքն եթե նույնիսկ բարվոք պայմաններ են վերանորոգված վիճակ է, սայլակով տեղաշարժվող մարդը այնտեղ պարզապես չի կարող մուտք գործել, որովհետև չափազանց նեղ է։ Միայն 6 դեպքերում է զուգարանի ներսում առկա եղել բավարար տարածք սայլակի համար, 19 տարածքներից 12-ում զուգարաններ եղել են, որոնցից 6-ը փակ է եղել։ Մշտադիտարկված զուգարաններից ոչ մեկը հարմարեցված չի եղել բռնակներով։ Ծաղկահովիտ համայնքում զուգարան չի եղել ոչ շենքին ներսում, ոչ մոտակա տարածքում, որը գտնվում է բուշկետից 25 մետր հեռավորության վրա։ Վանաձորի հանձնաժողովի տարածքի զուգարանը ցավոք սրտի գործում է միայն հանձնաժողովի անդամների համար, այսինքն այցելուների համար այն փակ է։ Այն կարող է բացվել միայն խիստ կարիքի անհրաժեշտության դեպքում, ինչը նույնպես աբսուրդ է։ Ինչ վերաբերվում է վերականգնողական անհատական ծրագրին, որը ոչ փորձակնության ընթացքի կարևորագույն բաղկացուցիչներից է, որպես կանոն այցելուների հետ այս ծրագիրը ընդհանրապես չի քննարկվում, այսինքն միայն քննարկվում է այն դեպքերում, երբ տվյալ փորձակնություն անցնողին պետք է որևէ պարագա, քայլակ, սայլակ կամ այլ սարք, այսինքն այդ կարևոր փաստաթուղթը փորձակնություն անցնողների հետ ոչ մի կերպ չի քննարկվում, այսինքն ձևական բնույթ է կրում, եթե կարելի այսպես ասել։ Մենք խոսեցինք նաև որակական գնահատման մասին, որն արվել է ելքային հարցումների միջոցով, exit poll տարբերակով, սա ելքային հարցումներն են, այսինքն յուրաքանչյուր փորձակնվող, ով անցել է փորձակնություն, նա բնականաբար կարող է ավելի հավաստի, ավելի իրական տեղեկություններ հաղորդել, եւ հենց դրա համար է օգտագործվել հարցումների այս տեսակը, որպեսզի հաշմանդամություն ունեցող անձանց կողմից ավելի հավաստի, ավելի ամբողջական պատկեր ստացվի հենց փորձակնության գործընթացի վերաբերյալ։ Ասենք, որ փորձակնություն անցած անձինք այդ հարցմանը կամավոր հիմունքներով են մասնակցել, հարցվողների 20%-ը առաջին անգամ է բժշկասոցիալական փորձակնության գնացել, և ընդհանուր առմամբ 55 քաղաքացի է մասնակցել 4 մարզերից այս հարցմանը։ Մենք առանձնացրել ենք հարցումների ամենացավոտ և նաև ինչու չէ դրական կողմերը։ 47%-ը հարցում անցածների նշել է, որ որոշակի դժվարություններ ունեցել են իր փաստաթղթերը վիճակագրին հանձնելու ժամանակ։ Հարցվողների գերակշիռ մասը 64%-ը պատասխանել է, որ հանձնաժողովի անդամները բավական լավ վերաբերմունք են ունեցել իրենց հանդեպ, և միայն 4%-ն է մտածում, որ անհարգալից է վերաբերմունքը։ Ինչ վերաբերվում է հաշմանդամության փաստի ճանաչման, մերժման կամ խումբ սահմանելու որոշման հետ համաձայն չլինելու դեպքում ողոքարկման կարգի մասին տեղեկացվածությանը, հարցվածների 93%-ը տեղյակ չեն եղել, և միայն 7%-ն են, որ տեղյակ են, որ գոյություն ունի այդ կարգը ողոքարկելու ձև։ Արդյոք հաշմանդամության խումբ սահմանելու կամ խումբը փոփոխելու համար երբևիցե գումար պահանջվել է, հարցվածների 20%-ը պատասխանել են այո, ընդ որում մատնանշել են, որ գումարի չափը տատանվել է 25-ից 80 000 դրամի սահմաններում, կախված այն հանգամանքից, թե ինչ խումբ է սահմանվելու։ Ոչ պատասխանել են հարցվածների 80%-ը։ Հարցված քաղաքացիներից 64%-ը ընդհանրապես տեղյակ չէ, ինչ է վերականգնողական անհատական ծրագիրը, այսինքն այն կարևոր փաստաթուղթը, որը պետք է քննարկվի հենց փորձակնություն անցնողի հետ, և ըստ այդմ մշակվի այդ ծրագիրը։ 18%-ը տեղյակ են ծրագրի մասին, իսկ 7%-ը ընդհանրապես չգիտի իր համար կազմվել է այդպիսի ծրագիր, թե ոչ։
Հարցին դրական պատասխանող քաղաքացիների 1/5-ը նշել է, որ իրենց հետ անհատական վերականգնողական ծրագիրը քննարկվել է, իսկ երակշռող մասի հետ այն չի քննարկվել։ Բացի այս հարցումները, մոնիտորինգի ընթացքում գործել է նաև թեժ հեռախոսագիծ 08013-11 հեռախոսահամարով, որին ստացվել են 44 հեռախոսազանգեր։ Այդ 44 հեռախոսազանգերից 18-ը վերաբերել են հաշմանդամության խումբ ստանալու կամ խումբը փոփոխելու հետ կապված ԲՍՓ հանձնաժողովների վարած աշխատանքներին։ Այդ զանգերը հիմնականում ստացվել են առաջին և երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող քաղաքացիներից, ովքեր որ նախկինում նույնպես ունեցել են որոշակի շփում բժշկասոցիալական փորձակնական հանձնաժողովների հետ։ Ամփոփելով այս ամենը, ասենք որ բնականաբար հանձնաժողովի տեղակայման, մատչելիության և այլ աշխատանքների հետ կապված դեռևս որոշակի խնդիրներ կան, որոնք որ իրապես խոչընդոտ են հանդիսանում թե հաշմանդամություն ունեցող անձանց համար, թե հաշմանդամության ճանաչման համար հանձնաժողով դիմաց քաղաքացիներին։ Եվ ելնելով այս ամենից, առաջարկներ կան, որոնք որ ուզում ենք հնչեցնել։ Մասնավորապես առաջարկվում է բողոքարկման հնարավորության և ավելի գործուն մեխանիզմների ստեղծում, որոնց միջոցով գործընթացը կդառնա ավելի դյուրին և բնականաբար կնվազեն կոռուպցիոն ռիսկերը այս ոլորտում։ Ավելի հարգալից և բարեկիրթ վերաբերմունք է ակնկալվում, որով ևս կարելի է բարելավել ԲՍՓ սպասարկման որակը։ Տեղեկատվական հոսքերի կանոնակարգում, որոնց միջոցով ետադարձ կապը բժշկասոցիալական փորձագիտական հանձնաժողովի նիստերի տեղափոխման կամ ետաձգման հետ կապված ավելի կլավանա, կդյուրինանա, հանրային վերահսկողության գործուն մեխանիզմների միջոցով ավելի թափանցիկ դարձնել հաշմանդամության ճանաչման գործընթացը, այսինքն ենթադրվում է, որ այն 12 հասարակական կազմակերպությունները, որոնք որ ունեն նույն դիտորդական գործառույթը, ինչ որ լիարժեք կյանք հասարակական կազմակերպությունը, կլինեն ավելի ակտիվ և ավելի վերահսկողական կդարձնեն ԲՍՓ գործակալության գործունեությունը։ Քաղաքաշինական մատչելիության ապահովում բոլոր հանձնաժողովների տեղակայման վայրերում և բոլոր այն վայրերում, որտեղ հանձնաժողովները գտնվում են նկուղային երկրորդ կամ երրորդ հարկերում, տեղափոխել գոնե առաջին հարկ, ապահովել լիակատար մատչելիություն հենց ակավաշարժ քաղաքացիների համար։ Իսկ այն բոլոր վայրերում, որտեղ որ կան թեքահարթակներ կամ որոշակիորեն վերանորոգված սանհանգույց և այլն, դրանք համապատասխանեցնել գոյություն ունեցող չափանիշներին, որպեսզի բոլորի համար ստեղծվի հավասարության սկզբունքը։ Հերթագրման ընթացակարգը նույնպես կարելի է բարելավել, սպասասրահներում ստեղծել նվազագույն բավարար պայմաններ, կահավորել սեղանատորներով, խմելու ջրով, զուգահեռ սանհիգենիկ վիճակին կարելի է նաև հետևել, որովհետև մեր մոնիտորինգի ընթացքում մենք ականատես եղանք այնպիսի վիճակների սանհանգույցում, որը որ ուղղակի բարերով հնարավոր չէ նկարագրել այդ սանհանգույցի վիճակը, և առավել ևս հնարավոր չէ նկարագրել, որ այդտեղ կարելի է օգտվել կամ չգիտեմ։ Վերանայել վերականգնողական անհատական ծրագիրը, այն դարձնել պաշտադիր կիրառման գործում, այսինքն ոչ թե ձևական բնույթ կրի այդ փաստաթղթի առկայությունը, այլ կամ կամայական վերաբերմունք լինի վերականգնողական անհատական ծրագրի նկատմամբ, մի դեպքում այն լինի, մի դեպքում չլինի, այն դարձնել ավելի հասցեական գործիք, որպեսզի ավելի նպատակային լինի տվյալ հաշմանդամություն ունեցողի համար փորձաքննական պրոցեսը։ Եվ վերականգնողական անհատական ծրագրում նշված բոլոր միջոցառումների կատարման ու ընթացքի հետևման վերաբերյալ սահմանել հստակ պատասխանատու մարմիններ ու ապահովել հետադարձ կապը։ Առաջարկվում է նաև հստակեցնել հաշմանդամության ճանաչման գործընթացը և չափորոշիչները, բացառել նույն վիճակի կամ ախտորոշման դեպքում բժշկասոցիալական փորձակնության մասնագետների տարբեր մոտեցումները, կենսագործունեության սահմանափակման աստիճանները որոշելիս, այսինքն այս ոլորտում գոնե բացառել սուբյեկտիվ մոտեցումները։ Եվ ելնելով հաշմանդամության ճանաչման նոր մոդելի ներդրման հայեցակարգի պահանջներից, նաև ֆունկցիաների միջազգային դասակարգման սկզբունքների վրա հիմնված հաշմանդամության սահմանման չափորոշիչներից, ելակետ ընդունել ընդհանրապես միկրո և մակրո միջավայրում տվյալ անձի ֆունկցիաների և միջավայրային խոչընդոտների հարաբերակցությունը, այլոց հետ կյանքի տարբեր ոլորտներում հավասար մասնակցության և անկախ կյանքի սկզբունքների լույսի ներքո։ Թերևս այսքանը, եթե կլինեն հարցեր, սիրով կպատասխանենք ձեր հարցերին։
մինչ հարցերին անցնելը խնդրենք Տիկին Սիմոնյանին, որը իր գնահատականներն ու մեկնաբանությունները փոխանցի, Տիկին Սիմոնյան, հնչեցին այն հիմնական հիմնախնդիրները, որոնք բացահայտվել են մշտադիտարկման ընթացքում, ու նաև առաջարկներ ներկայացրեցին խնդիրները լուծելու վերաբերյալ։ Ինչ կասեք դուք ձեր գնահատականը։ Շատ առաջավոր քայլ է, որ հասարակական կազմակերպությունների ներկայացիչները մասնակցելով ԲՍՓ աշխատանքներին այսօր վերլուծություն են կատարում, և այստեղ նպատակը մեկն է՝ աշխատանքը առաջ տանել և արդյունք ստանալ։ Ուրեմն բժշկասոցիալական փորձաքննության գործընթացում աշխատանքները հստակեցնելու վերահսկելությունը և թափանցիկությունը ապահովելու համար աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը մի շարք քայլեր է կատարել և միջոցառումներ է ձեռնարկել, դրանք ես հիմա հերթով կթվարկեմ։ Ուրեմն առաջինը դա օրենսդրական ակտերում, որոնք գործում էին, փոփոխություններ և լրացումներ կատարելն է, որով նախ հստակեցվել է մի քանի գործառույթներ բժշկասոցիալական փորձաքննության իրականացման ժամանակ։ Դրանք հետևյալն են, այսինքն այն բժշկական փաստաթղթերը և ժամկետների սահմանումն է հստակեցվել բժշկասոցիալական փորձաքննության գործընթացը, հետադարձ կապ է ստեղծվել առողջապահական կազմակերպության և ԲՍՓ-ի միջև, հստակեցվել է հաշմանդամի հերակա փորձաքննության գործընթացը, այս փաստաթղթով, որը կոչվում է բժշկասոցիալական փորձաքննության իրականացման կարգ, անջատվեց, կներիք, ուրեմն իրականացման կարգ, այդ փաստաթղթում այդ լրացումները կատարվեցին, և այնտեղ կա մեկ ուրիշ դրույթ, որ և փորձաքննվող անձը, և պետական իրավասում արմինը փորձաքննությանը կարող է մասնակից դարձնել այլ մասնագետ, կամ բուժող բժշկին, այսինքն անձը կարող իրեն բուժող բժշկի հետ ներկայանալ։ Իրականացման կարգում ընդունվեցին հետևյալ կետերը, այդ մասնագետների, առողջապահական կազմակերպության մասնագետների ներկայությունը առաջնակի փորձաքննության դեպքում և Հայաստանի Հանրապետության մարզպետարանների և Երևանի քաղաքապետարանի կողմից, ուրեմն ընտրվեցին մասնագետների ցանկը, և այդ ցանկի համաձայն առաջնակի փորձաքննված անձանց փորձաքննության մասնակցում են առողջապահական կազմակերպությունների ներկայացիչները, դրանք ընտանեկան բժիշկներն են, բուժող բժիշկներն են, ուղեգրող բժիշկները կամ նեղ մասնագետը, և ներկայացնում է առողջական խնդիրները։ Եվ անհրաժեշտության դեպքում նաև իրեն եզրակացությունը գրավոր գրում և գործում ամրակցվում է։ Դա շարունակական բնույթ է կրում, և այդ գործընթացը կանոնակարգվում է երկու նախարարների, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի և աշխատանքի առողջապահության նախարարի համատեղ հրամանով, որը ընդունվել է 2013 թվականին։ Մյուս փոփոխությունը, որ եղավ այդ օրենսդրական ակտում, հասարակական կազմակերպությունների հաշմանդամության հարցերով զբաղվող հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցությունն է հանձնաժողովների աշխատանքներին որպես դիտորդի կարգավիճակով, և այսօր դուք ավելի ընդլայնված տեսնում եք արդյունքները, այսինքն պետք է հասարակական կազմակերպության ներկայացիչը գտնվի հանձնաժողովի նիստին և մասնակցի, եթե անձը համաձայն է, իրեն համաձայնությունը տվել է, ուրեմն մասնակցի աշխատանքներին և իրեն դիտարկումները կատարի։ Հաջորդ փոփոխությունը, որ կատարվել է, այստեղ ինձ համար շատ զարմանալի է, նույնիսկ զարմանալի էր, երբ որ ես զեկույցը կարդացի, բողոքարկման մասին խոսակցությունը։ Ուրեմն այդ օրենսդրական ակտում կատարվել է բազմաստիճան բողոքարկման հնարավորություն է տրվել անձին, այսինքն
Եթե անձը փորձակնվել է բժշկասոցիալական փորձակնական հանձնաժողովում, նա երկու ամսվա ընթացքում, դա նախկինում 6 ամիս էր, օրենքը փոխվեց, երկու ամսվա ընթացքում կարող է դիմում ներկայացնել գործակալության պետի անունով և գործակալության պետի հանձնարարականով վերափորձակնվել գործակալությունում գործող վերադաս մարմնում, վերափորձակնության բաժնում, դա առաջի ուղակը։ Երբ որ վերափորձակնության բաժնի որոշումը իրեն չի բավարարում, ինքը կարող է դիմում ներկայացնել մեկ ամսվա ընթացքում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն։ Նախարարությունում այս օրենսդրական ակտի համաձայն ստեղծվել է ստորաբաժանում 3 բժիշկ փորձագետների, նոր բժիշկ փորձագետների աշխատանքային խմբով։ Այդ աշխատանքային խումբը այդ ստորաբաժանումում ուսումնասիրում է բողոքը, պահանջում և ուսումնասիրում է փորձակնված անձի բսփը, գործը, բժշկական փաստաթղթերը, անցկացնում է քննարկում և որոշում է կայացնում։ Եվ այդ որոշման արդյունքում, եթե նորից անձը փորձակնվում է հանձնաժողովում և պատասխանը չի բավարարում, սա երրորդ օղակն էր, պատասխանը չբավարարելու դեպքում նա արդեն կարող է մասնավոր դիմում ներկայացնել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարին և նախարարի, երկու նախարարների, առողջապահության նախարարի և աշխատանքի սոցիալական հարցերի նախարարների համատեղ հրամանի համաձայն, ուրեմն, կազմավորվում է փորձագիտական խումբ մասնագետներից, որոնք ուսումնասիրում են այդ փորձակնվող անձի և գործը և իրեն են ուսումնասիրում, օբյեկտիվ զննում են անցկացնում փաստաթղթերը, դրանից հետո տալիս են փորձագիտական եզրակացություն, որի հիման վրա աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը արձակում է կատարման հրաման, որը ենթակա է կատարման։ Այսինքն, եթե մենք բողոքարկման այս աստիճանները հաշվենք, արդեն 4-ը եղավ։ Եվ վերջապես, եթե այդ բոլոր աշճանները անձին չի բավարարում, նա կարող է նաև դատական կարգով բողոքարկել։ Այդ շատ հստակեցված է, դա այդպիսին չի եղել, մինչև այս օրենսդրական ակտում փոփոխություններ կատարել։ Մյուսը, որ ես կուզենայի անդրադառնալ, դա մյուս օրենսդրական ակտն է, որով բժշկասոցիալական փորձակնության չափորոշիչներն են մշակվել, դա 2003 թվականի 13 հունիսի որոշումն է կառավարության, 780N որոշումն է, որտեղ ևս հստակեցում կատարվեց։ Այսինքն, ուրեմն 29-րդ կետը, որտեղ երեխաները, հաշմանդամ երեխա կարգավիճակ էր սահմանվում, նա շատ հստակեցվեց, որ սուբյեկտիվիզմը կամ կամայական մոտեցումը բացառվի, ձևակերպումը հստակ գրված է։ Իսկ նախկինում դա մի քիչ այնպես էր ձևակերպված, որ այո, տեղ էր թողնում սուբյեկտիվիզմի համար, հատկապես երբ որ հաշմանդամ երեխաները արդեն 18 տարին լրանում էր և ԲՍՓ հանձնաժողով էին անցնում, արդեն մեծահասակների չափորոշիչներով նրանք հաշմանդամ չէին ճանաչում։ Հիմա այդ չափորոշիչները համարյա միատեսակ է դարձել և արդեն այդ ուղղությամբ են գնում։ Մյուս փոփոխությունը, որ 780 որոշման մեջ կատարվել է, ուրեմն հավելված 2 և 3-ով, դա 2 և 4 տարի դիտարկման արդյունքում որոշ ախտաբանական վիճակների դեպքում անձանց հաշմանդամությունը սահմանվում է անժամկետ կամ երեխաների մինչև 18 տարին լրանալը։ Այսինքն, դուք գիտեք, երեխաներին 2 տարի 1 են փորձակնում, այս օրենսդրական ակտի այդ դրույթների համապատասխան այդ ախտաբանական վիճակների դեպքում անձը այլևս չի գալիս փորձակնության, մինչև իրեն 18 տարին տալիս են, 18 տարին լրանալուց հետո նոր գալիս է, կամ անժամկետ են տալիս, նա ամեն տարի կամ 2 տարի 1 չի փորձակնում։ Սրանք առաջադիմական քայլեր են, որոնք միտված են, ուղված են այդ համակարգը բարելավելու և ավելի բարձր մակարդակով և օբյեկտիվ ծառայություններ մատուցելու համար։ Հիմա, այդ փաստաթղթի հիման վրա 2013 թվականին աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի հրամանով ամրագրվել է նաև մեթոդական ուղեցույց հաշմանդամության հաճախակի բերվող հիվանդությունների և ախտաբանական վիճակների վերաբերյալ։
որպեսի բսփները այդ փաստաթղթից օգտվելուց նրանք միատեսակ մոտեցում ցուցաբերեն, այսինքն իմանան, թե այդ ախտաբանական վիճակների դեպքում ինչպիսի խանգարումների ժամանակ եւ ինչ պետք է, ինչպես պետք է աշխատամություն սահմանեն։ Այստեղ հնչեցվեց, որ նույն հիվանդությունների դեպքում մեկին հաշմանդամ են ճանաչում, մյուսին չեն ճանաչում, ես այդպես հասկացա, այո, հա, հիմա այսօրվա գործող օրենսդրական ակտով անձին հաշմանդամ է ճանաչվում, եթե անձը ունի հիվանդություն վնասված խեղում, եւ այդ հիվանդություն վնասված խեղումը համապատասխան բուժումներից, վերականգնողական միջոցառումներից հետո մնացել է օրգանիզմի ֆունկցիայի կայուն խանգարում, որն էլ հանգեցնում է կենսագործնության որևէ տեսակի, որևէ աշխարհի սահմանապակման։ Այսինքն դուք եթե հետևում եք սրան, միայն ախտաբանական վիճակ, այսինքն հիվանդությունը բավարար չի, որ անձը հաշմանդամ ճանաչվի, այս երեք բաղադրիչները պետք է միասին գործեն, դրա համար կան հիվանդություններ, որ անձը մի անձ հաշմանդամ է ճանաչում, մյուսը չի ճանաչում, կամ նույն հիվանդության պարագայում մեկ անձը երրորդ խումբ, մեկ անձին երրորդ խումբ են սահմանում, մյուսին երկրորդ, մյուսին առաջին, այսինքն տարանջատման կշռի բանը տեղը փոխվում է, որտեվ այստեղ ֆունկցիայի խանգարման տեսակ աշճանը եւ կենսագործնեության սահմանափակման տեսակից եւ աշճանից է կախված։ Ես սրանք այն բոլոր մոտեցումներն են, որոնք աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը ուրեմն կատարել է եւ շարունակում է կատարել։ Ես կուզենամ նաեւ լրացնեմ, որ ուրեմն բարեփոխումների մեջ նաև եղավ այն, որ տեղաշարժեր եղան, ռոտացիա եղավ, բսփները այսինքն տեղաշարժվեցին, այդ սպասարկման տարածքը սպասարկում է մեկ այլ բսփ, աշխատանքից ազատվեցին չարաշահումներ թույլ տված բազմաթիվ հանձնաժողովի նախագաներ, բազմաթիվ աշխատակիցներ, համակարգը համալրվել է նոր կադրերով, նախարարությունը անընդհատ կազմակերպում է ուրեմն վերապատրաստումներ բժիշկ փորձագետների համար եւ մասնագիտական եւ փորձագիտական առումով, այնպես որ ամենօրյա այս աշխատանքը տարվում է։ Ես ինչ եմ ուզում ասեմ, շատ ողջունելի քայլ է, բայց ես ձեր այդ զեկույցից մի կարմիր գծի նման մի բան է գնում, որ դուք չեք մասնակցել հանձնաժողովի աշխատանքներին ամենօրյա, այսինքն ժամանակավրեպ, այսինքն գնացել եք մեկ ժամ, երկու ժամ, մնացել եք մեկ անգամ եք եղել, երկու անգամ եք եղել, ես ձեզ հորդորում եմ, որ անընդհատ նստեք այդ աշխատանքներին, այդ բաց թողումները, այդ թերացումները, այդ ինչ որ հայտնաբերում եք տեղում քննարկեք։ Նախ ես առաջարկում եմ քննարկել ԲՍՓ գործակալությունում կազմակերպվող ամենամսյա գործակարգավարական խորհրդակցություններում, նախարարություններում քննարկենք, նախարարությունում քննարկենք, որպեսզի արդյունքը ավելի տեսանելի լինի եւ ծառայի իօգուտ ինչպես պետական մարմնի աշխատանքներին, այնպես էլ իօգուտ անձին։ Իհարկե ես չեմ բացառում, որ դեռևս կան ինչ որ տոկոս, կան նաեւ այնպիսի մարդիկ, որ երևի համբերությունները չի բավարարում, որպեսզի այդ մարդկանց հետ ավելի նուրբ, ավելի գեղեցիկ ձևով, բայց ես ձեզ նաեւ ուզում եմ օրինակներ բերել, որ մարդիկ էլ կան, որ բազում անգամ բոլոր օղակներով իրենք անցնում են, գալիս հասնում են գործակալություն, բացատրում են մասնագետներով, բաժիններով, բաժնի պետերով, բայց նորից այդ մարդը չի ուզում դա անկալի, ու իրեն թվում է, թե դրանով մենք իրեն վիրավորել ենք, բայց պետք է մի բան իմանան, որ օրենքները գործում են եւ օրենքները բոլորի համար է, եւ եթե հաշմանդամություն չի սահմանվել, դա չի նշանակում, որ ամեն ինչ վերջացավ։ Ես ուզում եմ անդրադառնամ, եթե թույլ կտաք, նոր չափանիշներին, որովհետեւ այստեղ կարելի է Տիկին Սիմոյան ամփոփենք, հետո այդ լրագրողների հարցերի ընթացքում հարցերի միջոցով դուք կարող եք ներկայացնել նաեւ չափանիշները։ Խնդրեմ, հարցեր կան, խնդրեմ։ Ցանկը արդյոք պակասեցնելու թե ընդհակառակ ավելացնելու միտում ունի, որտեղ վերջին տարիների նաև հիվանդությունների պատկերն է կարծեք թե փոխվում, որոշ հիվանդություններ բավականին երիտասարդացել եւ այլը, այս ամեն ինչ կանով է հաշվի առնում, եւ եթե կարելի է պարոն Մաղաքյանին էլ, եթե կարելի է պարոն Մաղաքյան, այդ ձեր ուսումնասիրությունների ընթացքում ինձ հետաքրքիր էր, որոնք են օրենքում առկային հիմնական բացերը, որոնք կոռուպցիոն ռիսկերի հնարավորություն են տալիս։ Շնորհակալ։ Ուրեմն
այն օրենսդրական ակտերը, որ ես թվարկեցի փոփոխությունը, դրանք բոլորը 2012 թվականին են եղել եւ շատ քիչ 2013 թվականին։ Հիվանդությունների այդպիսի ցանկ գոյություն չունի, որտեղ կառավարության որոշումը կամ օրենքում գրված է, անձը հաշմանդամ է ճանաչվում հիվանդությունների, վնասվածքների, խեղումների եւ արատների հետևանքով, եթե դրանք բերում են օրգանիզմի ֆունկցիայի կայուն խանգարման եւ կենսագործունեության սահմանափակման։ Իմ թվարկած հիվանդու այդ ախտաբանական վիճակները, դրանք շատ քիչ քանակի են, որոնց դեպքում դիտարկում հաշմանդամություն 2 կամ 4 տարի սահմանելուց հետո անձին անժամկետ են սահմանում, որովհետեւ այդ 780 որոշման մեջ գրված է, որ 7 տարի դիտարկումից հետո միայն անժամկետ սահմանել, եթե ուրեմն վերականգնողական միջոցառումները արդյունավետ են։ Իսկ մեր երկարատև աշխատանքի արդյունքում մենք տեսանք, որ այդ մարդուն 2 տարուց հետո կարելի է անժամկետ սահմանել եւ ոչ թե 7 տարի գնա գա եւ դժգոհություն եւ բողոքներ, որտեղ մենք ստանում ենք բողոքներ, նաեւ այդ իմաստով, որ ինչ միտք ունի, որ ես ամեն տարի գնում գալիս եմ։ Այսինքն այդպիսի ցանկ հիվանդությունների չկա, բայց այդ մեթոդական ուղեցույցը, որ ես ներկայացրի, ուրեմն ընտրվել են 12 հիվանդություններ, որոնք ավելի հաճախակի են բերում հաշմանդամության։ Բայց նորից եմ ասում, չի բացառվում, որ 1 հազվակի հիվանդություն ունեցող անձը, եթե ունի օրգանիզմի ֆունկցիայի խանգարում եւ կենսագործունեության սահմանափակում, նա հաշմանդամ չճանաչվի։ Այսինքն հիվանդության բնույթը այստեղ դեռ չի փոխվում։ Շնորհակալություն, պարոն Մաղաքյան, խնդրեմ ձեր հարցի պատասխան։ Շնորհակալություն հարցի համար, անշուշտ օրենքները անընդհատ բարելավվում են, բայց եթե խոսենք ոլորտի բացերից, հա, ես մի հատ ընդհանրական խնդիրը կասեմ ու նաև նեղը, հա, մեր երկրում հիմնական խնդիրը, որ կոռուպցիա ծնում, դա այն է, որ մեր պետությունը ինքը միաժամանակ քաղաքականություն է մշակում, միաժամանակ իրականացնում է եւ միաժամանակ մոնիտորինգ է իրականացնում։ Բոլոր բաները, լարերը գնում են մեկ կետից, ստեղ ամենավտանգավոր խնդիրներն են։ Հիմա տեսեք, ես ձեզ օրինակ բերեմ շինարարությունը, մենք շատ վատ շինարարական բան ունենք ու երկրաշարժից հետո խորհրդային միությունից եկած դրա դարը պտուղները ճաշակեցինք, ասեն ճակերտով ասած, որից հետո ոլորտը բարեփոխման ենթարկվեց։ Հիմա եթե նայենք, ասենք, տեսականորեն շենք սարքելու վրայից ցեմենտ կողանալ, այսօր դժվար է պատկերացնել, որտեղ այսօր ամուր են կառուցում, որտեղ պատվիրում է մեկը, կառուցում է մյուսը, վերահսկում է մի ուրիշը։ Հիմա պետությունը ճանաչում է հաշմանդամություն, պետությունը իրականացնում է հաշմանդամություն հետ կապված լրացուցիչ ծառայությունները, դրանք սայլակների տրամադրումներն են, որ աուժանդակ սարքերը ցանկացած հավասար հնարավորություն ստեղծելու ցանկացած միջոց, որոնք եւս պետության ձեռքերում են եւ պետությունը եւս վերահսկում է։ Ես մոռացա ասեմ, որ կոնկրետ 12 նշեցի, որ կոնկրետ 12 հասարակական կազմակերպությունների վերապահել է իրավունքը, չնայած բաց է եւ ցանկացած հասարակական կազմակերպություն, եթե դիմի սոցիալ-նախարարությանը եւ չափանիշներին համապատասխանի, անմիջապես կընդգրկի ցանկում։ Սակայն ինչ մեր սկսելը, մենք փորձեցինք ուղղակի տեղեկանալ մեր գործընկերներից, պարզվեց, որ եւ ոչ մեկը նման պրակտիկա դեռևս չի կիրառել։ Այսինքն պետությունը ստեղծել է մեխանիզմ, բայց մենք դեռևս չենք օգտվում։ Եվ մենք որոշեցինք պիլոտային սկսել, ինչն է պայմանավորված այդ կոնկրետ մեթոդամանության հետ, օրինակի համար 2 ժամ տվյալ հանձնաժողով։ Այսինքն մենք մեր հիմնական գործառույթը չի վերահսկով, իհարկե եթե պետությունը պատվիրի նման գործառույթ մեզ կամ այլ հասարակ, հնարավոր է, որ անենք եւ ներկայացնենք անաչառ, բայց մենք արել ենք այս ամեն ինչը փորձնական, եւ մենք փորձելու ենք այդ ուղությամբ նաեւ միջոցներ հայտարարել եւ ռեսուրսներ հայտարարել հետագայում եւս
այդ գործընթացով շարժվելու համար։ Մենք այս գործը արել ենք Counterpart International միջազգային կազմակերպության և ԱՄՆ-ՄԶԳ ֆինանսական աջակցությամբ, և այս զեկույցի հիման վրա մենք նոր ռազմավարություն կորդեգրենք, թե ինչպես շարժվել ոլորտու կարգավորելու համար, հա։ Իսկ ինչ վերաբերվում է զեկույցի վերհանած խնդիրներին, ես ուղղակի ձեզ կհորդորեմ, այս Տիկին Սիմոնյանը չի թողնի, որ ստեմ կամ վատիշեմ, եթե չեմ սխալվում, փետրվար ամսի ամսաթիվը ընդունվել է հայեցակարգ, ֆունկցիաների միջազգային դասակարգման հիման վրա հաշմանդամություն հունվարին, հունվարի 9-ին, որտեղ եւ այդ հայեցակարգը ընդունելուց կատարվել է հսկայական նախարարության կողմից հսկայական անալիտիկ աշխատանք է տարվել, և ընդեղ եթե նայեք, նույնիսկ ավելի սուր եզրեր ունի, քան մեր զեկույցը, որովհետև մարդիկ զրուցել են, հնարավոր է, որ ոչ բոլոր դեպքերում անկեղծացել են, որտեղ ունեցել են նաև մարդիկ, որոնք այսօր մեջբերումներ չներկացրինք, բայց այդ ամեն ինչ մեզ մոտ է, որտեղ կոնկրետ մարդիկ ոնց են, մեկա ինչ էլ ասեմ, մի ծաղկով գալուն, այսինքն տվյալ դեպքում, հա, և մենք, ես էլ ասեմ, ինչու չենք կոնկրետ դեպքերի հետևից գնում, որտեղ մենք կներեք դատախազություն չենք, մենք կարող ենք հանրային կարծիքը ուսումնասիրել, ասել, եթե կոնկրետ քաղաքացի մեզ դիմի, ասելով, որ խնդրում եմ պահպանեք իմ շահերը, ինձ նեղում են կամ իրավունքն են, մենք անշուշտ իր կողքը կլնենք և կգործադրենք և գործադրում ենք օրենքով սահմանված բոլոր միջոցները, բայց գործիքը ընդամենը եղել է դիտարկում, ուսումնարիսիրություն գնահատում, ինչը որ մենք արել ենք, զեկությում նաև դրական շատ երանգներ կան, պարզվել է, որ կայքերը շատ ակտիվ են աշխատում, և սոցապնախարարության և ԲՍՓ գործակալության և շատ արագ թարմացվում են, այսինքն, և մի բան էլ ուզում եմ անդրադառնալ, տարբեր, ես պետք է հասնենք նրան, որ հաշմանդամություն ճանաչումը հիվանդության հիման վրա չլինի, ոչ թե գնահատենք ինչն է մարդու մոտ, հա, կներեք գարշելի բալի համար, ախտաբանական կամ բան, ոնց կարա մարդու վրա ախտելնի, հա, մարդը վիճակն է, հա, չէ, կներեք, դուք մեղավոր չեք, դա բժշկական տերմին է, նորմալ է, կամ դեֆեկտ, հասկանում եք, այ լինի իր կարողությունները, հա, այսինքն մարդու ֆունկցիաներ առաջարկում կար, չէ, և շրջական միջավայր փոխհարաբերակցություն։ Շնորհակալություն, կան այլ հարցեր, խնդրեմ։ Պարմաղակյան կցանկանայի, որ առանցնասնեք կոնկրետ այն առաջնային խնդիրները, որը այսօր ունի հաշմանդամություն ունեցող մարդը, հենց առաջնայինը, որը պարտադիր և շատ արագ, ոչ թե տարիների ընթացքում պետք է լուծվի, այլ մոտ ամիսներին կամ մեկ տարվա ընթացքում պետք է լուծվի, հենց այդ առաջնային խնդիրները կցանկանայի, որ առանձնացնեք, և մեկ հարց Տիկին Սիմոնյանին, այ ասացիք, որ 7 տարի անընդ մեջ մարդ պետք է գա, այսինքն հաշվառման, ստուգման, այնուհետև որ մշտաժամկետ նրան տրվի հաշմանդամություն, որ ինքը ճանաչվի, որ հաշմանդամ է, եթե օրինակի համար մարդու ոտքը կտրված է, 7 տարվա ընթացքում կտրված ոտքի հետ ինչ փոփոխություններ է լինելու, արդյոք անհրաժեշտություն կա, որ 7 տարի նա գա ասի, որ իմ ոտքը կտրված է, որպեսզի վերջնականապես այլևս այդ փաստաթղթային կամ սենյակային անցուդարձին մասնակից չլինի։ Ես եմ պատասխանում։ Ուրեմն, քանի որ ժամանակը սուղ է, ես 780 որոշումը մասնագիտ ձեզ ներկայացրի, այն փոփոխությունները, որոնք կատարվել են, ասենք թե անժամկետ սահմանելու հարցում, բայց հիմա դուք այդ հարցը առաջադրեցիք, այ այդ նույն
780 որոշման մեջ կա մեկ ուրիշ կետ, որ անդարձելի, պետք է ասեմ այդ բառը, ախտաբանական վիճակների և անատոմիական դեֆեկտների դեպքում առաջի իսկ փորձաքննության ժամանակ անձին ճանաչում են հաշմանդամ և սահմանում են անժամ կետ։ Այսինքն ձեր ասած դեպքը դրամից չի մտնում։ 7 տարի դիտարկումը դա վերաբերվում է հիվանդություններին և այդ ձևակերպումը հետևյալն է. Եթե 7 տարվա ընթացքում վերականգնողական միջոցառումները անարդյունավետ են, որտեղ հիվանդությունը դուք գիտեք, տարբեր զարգացումներ ունի, կարող է ռեմիսիա լինի, կարող է առաջընթաց ունենա, կարող է ունենալ կայուն փուլ, բայց չէ որ այսօր բժշկագիտության և վերականգնողական միջոցառումների այս լայն հնարավորության սահմանում միշտ հիվանդության ելքը տարբեր է լինում և ֆունկցիայի խանգարման վերականգնումը տարբեր է լինում։ Այդ 7 տարին այդ դեպքերի համար է դրված։ Իսկ այդ 7 տարին ես ներկայացրի, որ կառավարության որոշման մեջ փոփոխություն կատարվեց, այդ 7 տարվա դիտարկման հիվանդությունների որոշ խումբը 2 տարի դիտարկվեց և 4 տարի։ Այսինքն ոչ բոլորն են առաջվա նման գնում 7 տարի դիտարկում, մի մասը 2 տարի դիտարկումից հետո են անժամ կետ սահմանում, իսկ մյուս մասին 4 տարի դիտարկումից հետո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Մաղայ։ Շնորհակալություն հարցի համար։ Գիտեք, ես իհարկե կդժվարանամ նանի հիմնականը ասել, որտեվ մարդիկ տարբեր են և խնդիրներն են տարբեր, բայց ընդհանուր առմամբ մի հատ խնդիր կա ընդհանուր, որ բոլորը հնարավորություն ունենան, բոլորին համահավասար մասնակցեն հանրային կյանքի տարբեր բնակավարների։ Եթե ուշադիրեք, մենք տարբեր ոլորտներից ենք խոսում, բժշկական տերմիններ եք լսում, բժշկական տեսակետ և ընկերային հարաբերությունների, հասարակական կյանքին մասնակցության, հա, հիմա ինձ համար կոնկրետ հաշվանդամության ճանաչման հարցում ամենակիչ հետաքրքրումը, թե ինչ խնդիրն է առողջապահական, ինձ համար հետաքրքրում է այդ եղած խնդիրները ինչքանով են կանգարում իրան հասարակական կյանքին մասնակցելու։ Մեծ խնդիրա պետական միջոցների հասանելիությունը, մեծ խնդիրա, որ պետությունը և քաղաքականությունը մշակում, ես արդեն ասեցի, և իրագործում և մոնիտորինգ անում, մեծ խնդիրա պետական միջոցների հասանելիությունը, քիչ միջոցներ չի դրվում ոլորտի վրա, պատկառելի միջոցներ ադրվում մեր բյուջեից, բայց հասանելիության խնդիր ունենք մենք, և անշուշտ ավելի նպատակահարմար է, որպիսի մարդու մի անգամ գնահատվի և վերականգնողական ծրագիր կլինի, թե զարգաց անձի կյանքին մասնակցության, ենթադրենք, անձին ընդամենը դիցուկ ընդունենք, որ անձին ընդամենը անհրաժեշտ է լուծել տեղաշարժման խնդիր, հա, հարմարեցված, ենթադրենք, տրանսպորտ, մեքենա ու սայլակ, ասենք, իր կարիքներին, ու վերջացավ, եղբայր, դու իրան ապահովի պետական աջակցության գումարով, եթե ինքը կենստակ մակարդակի խնդիր ունի, աղքատություն ունի, բայց դու եթե հավասար հնարավորությունները ծախսիր, իրավրա ծախսելիքի 10-20 տարվա գումարը մի անգամից վերադարձրու կյանք, թող ինքը վաստակի հարկատու լինի, ինչի ամբողջ կյանքի ընթացքում կապել Նիցայի նման թոշակ, այսինքն սա շատ սխալ մոտեցում է, և ին ես իմ և մեր տեսակետն եմ ասում, մեր կազմակերպության, այսինքն մենք դրան ենք ձգտում, հուսով եմ Հայաստանում մի օր և մեր շատ գործընկերներ մի օր դրան կհասնենք։ Ոչ միայն աշխատանքի, ոչ միայն, հանրային կյանքի բոլոր բնակավարներում մասնակցության, կրթություն կլինի, մշակութային կյանքում մասնակցություն, ազատ տեղաշարդ, զբոսանք, այսինքն հաշմանդամության պայմանավորված ցանկացած սահմանափակում, որ կարող է ունենալ։ Շնորհակալություն, խնդրեմ։ Եթե կարելի մոտեցեք հարցին, ես ասեմ, որ
Я представляю газету «Голос Армении», Марта Ахназарян. У меня вопрос к представителю Министерства труда и соцобеспечения. Вы сказали, что разработаны 4 вида, да, ну, порядок жалоб, обжалования решения комиссии. Я знаю только один вид. Это когда обиженный товарищ приносит письмо, открытое письмо на имя президента в газету. Другого выхода они не знают. Они считают, что достаточно обратиться к президенту, он даст команду, и так по всем звеньям пойдет рассмотрение его жалобы. Это в порядке реплики, что пока что новшества не освоены нашим обществом. И хотелось бы знать, вот, какие в этом году, насколько решена программа по обеспечению людей с инвалидностью специализированными приспособлениями. Это слуховые аппараты, это ортопедическая обувь и коляски. Я знаю, что были с финансами проблемы и с большими трудностями, да? Люди не могли получить. Спасибо. Շնորհակալություն հարցերի համար, բայց ես կարող եմ պատասխանել միայն առաջի հարցին, որովհետև ես մյուս հարցին չեմ տիրապետում, դա պետք է ուղղեք նախարարության համապատասխանաբարչության եւ ստանաք տեղեկատվություն։ Ուրեմն, ինչ վերաբերում է բողոքարկմանը, տեսեք, բողոքարկման այդ բոլոր տարբերակները գրանցված են օրենսդրական ակտում։ Երբ որ անձը հաշմանդամ է ճանաչվում և ԲՍՓ-ի նախագահ նրան հայտարարում է բանավոր և գրավոր տալիս է պատասխանը, ուրեմն անձի, երբ նա հայտնում է, որ համաձայն չի որոշման հետ, ԲՍՓ-ի նախագահ ասում է, որ դիմումի ձև կա, կարող եք այդ դիմումի ձևը լրացնել և վերադասության կարգով վերափորձակնվել։ Բայց դա այդ արդեն նեղացած անձի համար թողինձներեն, եթե այդ բառը իրենց կվիրավորի, հասանելի չի, նա չի ուզում դիմում այդտեղ թողնի, երևի վստահություն չունենալով հանդերձ, նա կարծում է, թե նորից այդ հանձնաժողովն է իրեն վերափորձակնելու։ Եվ մենք շատ ԲՍՓ-ներում այդ դիմումի ձևը իմիջիայլոց մշակված է և հաստատված է նախարարի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի հրամանով։ Նրանք գալիս ասում են գործակալություն, մենք նորից բացատրում ենք, որ հարգելիս, որպեսզի կարողանանք ձեզ վերափորձակնել և պատասխան տալ, թե ձեր որոշումը օբյեկտիվ է, թե օբյեկտիվ չի, խնդրում եմ դիմումի ձևը լրացրեք, որպեսզի մենք կարողանանք օր ժամ նշանակել։ Նրանք նորից չեն համոզվում, հասկանում եք, մարդը իրեն բողոքարկման, ասենք, ընտրելու ձևի մեջ ազատ է, դրա համար մենք չենք կարող պարտադրել, որ պարտադիր ես դիմումը գրեք, չկա այդպիսի օրենսդրական, բայց ես ձեզ ինչու եմ այդ կամ պարզ ձևով բացատրում, որ անձը հիմա ովքեր որ լսում են, իմանան, որ նրանք այդ ուղություններով կարող են բողոքարկել։ Ես ավելին ասեմ, մենք հիմա տասնյակ գործեր ունենք, դատական հայց են հարուցել, հաշմանդամին չի բավարարում, ոչ պետական մարմինի որոշումը, ոչ վերադասի, նա անմիջապես գնացել դիմել է դատարան, բայց ով կարող է սահմանափակել, դա մարդու իրավունքն է, այդտեղ մարդու իրավունքը չի կարելի խախտել։ Շնորհակալություն, պարոն Բաղաքյան, դուք էլ ունեք լրացնելու հարց։ Եթե նայեք զեկույցը, զեկույցում մենք կետ ունենք, որտեղ արդարանում ենք, որ շատ մեծ մասը նշել է, որ մերժված քաղաք, երբ որ անձին չի բավարար է, հա, ուղղակի հարց է տրվել, արդյոք ձեզ իրազեկվել է, որ կարող եք բողոքարկել ըստ վերադասության, զգալի մասը պատասխանել է ոչ, չգիտեմ, կարող է հուզական պահեր լինի, չեմ բացառում, երբ որ մարդը դժգոհ լինելով, այդ պահին, բայց նման տոկոսի պարագայում հավատացեք ինչ-որ բանա և մենք շատ ուրախ ենք, որ լավ համագործակցություն ունենք և շատ խնդիրները արդեն իսկ հրահանգները տրվում են և հրամանները կան, այսինքը գործընթ և շատ լավ կլնի, եթե այլ հասարակական կազմակերպություններ ևս իրականացնեն, մենք 4 մարզում մենք պիլոտային արել, բայց եթե նույնիսկ մենք վաղը փորձենք ամբողջ Հայաստանում, մեկա մենք ռեսուրսների պակաս կունենանք, գործընկերների կարիք կունենանք և կարծում եմ ավելի շատ կարուցներ պետք է ուղակի զբաղվեն սրանով։ Շնորհակալություն, եթե այլ հարցեր չկան, կան, խնդրեմ։
Disability Info կետայում կայքիցամ, հարցս վերաբերում է ձևակերպումներին, թե որ դեպքում են սահմանում հաշվանդամությունը, ես փորձել եմ ուսումնասիրել, ինչպես մի քանի համաներով զանգել եմ ու կարծես թե ձևակերպումները մի փոքր լղոզված են, ինչ-որ ֆունկցիայի խանգարումներ և այլն ու իմ հարցերին կոնկրետ չպատասխանեցին, ուզում եմ հարցես ձեզ ուղղել, օրինակ, տեսողության ֆունկցիայի խանգարումը, երբ որ նշվում է, միգուցե տեսողության ֆունկցիան խանգարված է, օրինակ մինուս 14-ի կամ մինուս 7-ի, չեք կարծում, որ այստեղ ավելի հստակեցումը պետք համակարգչությունը թույլ չտալու համար։ Շնորհակալություն, գիտեք, հարգելիս, դուք ուրեմն մասնագիտական հարց եք ինձ տալիս։ Տեսեք, ԲՍՓ-ները ընդհանուր բնույթի ԲՍՓ-ներում աշխատում են վիրաբույժներ, թերապևտներ և նյարդաբաններ, իսկ մասնագիտացված, ասենք, ակնաբանական հանձնաժողովում 3 ակնաբույժ և 1 նյարդաբան, այսինքն, այդ հարցը զուտ մասնագիտական է և այն մեթոդական ուղեցույցի մասին, որ ես խոսեցի հիվանդությունների վերաբերյալ կազմված է, այդ մեթոդական ուղեցույցում հստակ գրված է, որ մինուս 14-ի դեպքում, եթե դա անվերադարձ պրոցես է, կամ մինուս 7-ի դեպքում, որ հաշմանդամության խումբը պետք է սահմանել։ Այս սրա մասին է խոսք, որ մենք ասում ենք ֆունկցիայի խանգարում, չէ՞ որ դա տեսողության սրության աշյանն է որոշվում, մինուս 14-ով կամ մինուս 7-ով, դա արդեն տեսողական ֆունկցիայի մեկ բաղադրիչ է, բայց ընդեղ կա դաշտի նեղացում, ընդեղ կա հատակի ուսումնասիրություն, առանց մասնագիտական եզրակացության այդ ֆունկցիան չի որոշվում, և այդ ֆունկցիան նաև որոշվում է, գալիս է առողջապահական կազմակերպությունից, ես ձեզ ասեմ, որ իմանաք, ԲՍՓ համակարգում ախտորոշում չի կատարվում, անձը ախտորոշվում, բուժվում և այդ ժամանակա ընթացքը, տեսեք, կառավարության այդ որոշման մեջ 3 ամիս ժամկետ է դրված, այսինքն 3 ամսվա ընթացքում, եթե հիվանդություն հայտնաբերվեց, անձը պետք է ախտորոշվի, անհրաժեշտ բուժական, վերականգնողական միջոցառումները պետք է կատարեն այդ 3 ամսվա ընթացքում, և եթե հանկարծ նրա օրգանիզմի ֆունկցիան չի վերականգնում, նա արդեն ուղեգրվում է հանձնաժողով, արդեն հանձնաժողով պետք է որոշի այդ առողջապահական կազմակերպության կողմից ներկայացրած այդ հիվանդության ֆունկցիան այդ անձի մոտ, որ աշճանի է խանգարված, ֆունկցիաների խանգարման 4 աշճան կա, այսինքն կա, որ աննշան է, դե առաջի աշճանն է, երկրորդ աշճանը դա չափավորն է, երրորդ աշճանը դա արտահայտվածն է, և 4-րդը խիստ արտահայտված։ Հիմա տեսեք, աննշան ֆունկցիայի խանգարումը երբեք կենսագործնության սահմանափակման չի բերում, իսկ կենսագործնեությունն էլ նույն օրենսդրական ակտում տալիս է իրեն ձևակերպումը նորից առաջի, երկրորդ, երրորդ աշճանի։ Վերցնենք օրինակ, ասենք թե տեսողական ֆունկցիան այնպիսին է, որ ունի արտահայտված ֆունկցիայի խանգարում, տեսողություն արտահայտված է, ուրեմն նրա մոտ կենսագործնեությունը կողմնորոշումը արդեն երկրորդ աշճան է, որտև նա չի կարող տարածության և ժամանակի և բանի մեջ կողմնորոշվել այնպես, ինչպես ասենք թեթև ֆունկցիայի խանգարում ունեցող անձը, դուք պատկերացրիք, ուզում եմ ասել, որ դա նեղ մասնագիտական է, ընդհանրապես բժշկասոցիալական փորձաքննություն է, դա ասենք բուժական հիմնարկից հիմա մեզ մոտ կադրեր են եկել, և նրանք իրենք են արտահայտվում, սա նեղ մասնագիտական գործունեություն է, սա հատուկ գիտություն է, եթե դուք ուզում եք իմանաք, այլ երկրներում կան ինստիտուտներ, հատուկ ինստիտուտներ, որ մասնագետներ են պատրաստում փորձաքննության բնագավառում, որտեղ այստեղ բազում խնդիրների հետ են առնչվում, ոչ միայն առողջապահական, այլ նաև օրենսդրական, այլ նաև իրավունք, այլ նաև ֆինանսական փաստաթուղթ, բազում հարցեր է քննարկում, դրա համար փորձագետները պետք է շատ բազմակողմանի պատրաստված անձիկ լինեն, նրանք միայն բժիշկներ չեն, բուժող բժիշկներ չեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եթե այլ հարցեր չկան, դուք ամփոփել այս հարցը, արդեն հայտ է, որ կատարվել է վերահսկողության առաջին քայլը, բացահայտվել են հիմնախնդիրներ, ներկայացրել են առաջարկներ։
դուք, այսինքն Սիմոնյան, դուք էլ առաջացել ներկայացեք իրենց աշխատանքի, կատարած աշխատանքի հետ կապած։ Մնում է հուսալ, որ համատեղ աշխատանքը, մեկը մյուսի առաջարկությունները և շեշտադրումները, ներկայացված թերությունները, բացթողումները հաշվի կառնեք, և հաջորդ քայլը համագործակցության և հասարակական կազմակերպության կողմից վերահսկողություն ավելի արդյունավետ կլինի, արդյունքում կշահի ընդհանուր գործը, կշահեն հաշմանդամները և պետական մարմինը։ Լավ կլիներ, որ այսօր լսեինք նաև, թե կոնկրետ ինչ առաջարկներ կային, որոնք արժեր հաշվի առնել, ինչ հիմնախնդիրներ էին ներկայացվել, որոնք իսկապես գոյություն ունեն, սակայն հավանաբար դա ձեր ընդհանուր քննարկման ժամանակ և հետագա համագործակցության ընթացքում դուք կվերհանեք ու միասին կշարունակեք աշխատել։ Շնորհակալություն հիշեցնեմ, որ այսօրվա ասուլիսը նվիրված էր բժշկասոցիալական փորձակնության գործակալության մատուցած ծառայությունների որակին և հաշմանդամության ճանաչման գործընթացին, ասուլիսը նախաձեռնել էր լիարժեք կյանք հասարակական կազմակերպությունը, աջակցել մեդիա կենտրոնը։ Հաջողություն։